Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Գտնվում ենք Երևանի ավագանու դահլիճում։ Մթնոլորտը, այո, հաճելի է, որովհետև ԿՊ-ականները լքել են։ Դահլիճը դատարկ է, իշխանության ներկայացուցիչները այստեղ չեն, բայց եթե ավելի լուրջ, ապա ցույց են տալիս, ինչ ֆանտաստիկ պարլամենտարիզմի դրսևորումներ են տալիս մեզ ԿՊ-ականները։ 17,000 երևանցու քաղաքացիական նախաձեռնությունը բառի բուն իմաստով անտեսում են, դահլիճը լքել են, 4 ամիս պահեցին, օրենքով նախատեսված հնարավորին ամենաուշ ժամկետով մուտք արեցին մեր քաղաքացիական նախաձեռնությունը, որի հիմքում կար 17,000 երևանցու ստորագրություն, որոնք դեմ են տրանսպորտի թանկացմանը, որոնք միացել են բոյկոտին։ Եվ այսօր Երևանի հերթական ավագանու նիստի ժամանակ, երբ որ արդեն պետք է լիներ մեր նախագիծը, պարզապես լքեցին դահլիճը ու չեն ցանկանում ներկա լինել այստեղ։ Այսինքն 17,000 երևանցու քաղաքացիական նախաձեռնություն իրանց չի հուզում։ Ինչու ասեմ ինչու, որովհետև իրենք արդեն վստահ գիտեն, որ որևէ ընտրություն էլ երբևիցե չեն հաղթելու, այդ իսկ պատճառով որևէ թաքցնելու եւ ձևացնելու բան չունեն, ուղղակի գնացին, որովհետև որ մնան, խոսեն, հարցեր տան, այդ հարցերին ստանան պատասխաններ, որոնք էլ ավելի խայտառակ վիճակում իրենց կբերի, դրա համար չեն մնում։ Ուղղակի դուրս եկան, նայեք։ Եկեք ձեզ ցույց տամ Երևանի քաղաքապետը իր էությամբ ով է։ Տեսեք։ Էսա, նայեք։ Երևանի քաղաքապետն է, ծանոթացեք։ Էսա, Երևանի քաղաքապետի բովանդակությունը։ 17,000 մարդու քաղաքացիական նախաձեռնությունը, այսքան մարդ է եկել նստում, նայեք։ Էս էլ ԿՊ-ի ավագանիները։ Նայեք։ Էսա, Արմեն Փամբուխչյան, Արմեն Գալջյան, Նուարդ Վարդանյան։ Տիկին Վարդանյանը այսօր Լեոյից ինչ-որ բաներ էր ցիտում, որտեղ Խանքենդի կար, ճիշտն ասած Google-ով է նայեցինք, նման բան չգտանք, բայց դա է։ Ժողովուրդ ջան, բոյկոտը ձախողվել է, դրա համար երևի մարդկանց ծեծել են տարի վարորդներին, ով որ չի միանում իրանց ապօրինի ցուցումները կատարելուն։ Բոյկոտը ձախողվել է, դրա համար 17,000 հոգի ստորագրել է։ Բոյկոտը ձախողվել է, դրա համար չեն մնում, ստե վախում են խոսել։ Բոյկոտը ձախողվել է, դրա համար իրանց աշխատողներին, վարչության աշխատողներին, թաղապետարանների աշխատողներին բերում են, պարտադրում են ավտոբուսներում կոնֆլիկտներ հրահարել։ Ձախողվել է, բա ինչ արել։ Իրականության մեջ ձախողվել է միայն մեկ բան՝ քաղաքացիական պայմանագիրը։ Ու էս է մեր վիճակը։ Մարդիկ գնան, ստորագրահավաք անեն, ստորագրությունները հավաքեն, բերեն, մուտք անեն օրենքով սահմանված կարգով Երևանի քաղաքապետարան, որպեսզի այս անգամ արդեն ոչ որպես ընդդիմադիր խմբակցության նախագիծ, այլ 17,000 երևանցու նախաձեռնություն կրկին բերեն այս զակոնապրոյեկտը, որպեսզի ցույց տանք, որ մենք բոլորս դեմ ենք այս թանկացմանը եւ այս թանկացումն ապօրինի է, գալի հասնում ենք տեղ եւ տեղում որևէ մեկը չկա։ Իրենց անիմաստ, աննպատակ նախագծերին մնում են, խոսում են, եսիմ ինչեր են անում, Ավինյանի մոտ նյարդերի ջղաձգումներ էր, ինքն իրան խոսաց, գորգորաց, բորբոքվեց, թողեց, գնաց ու իրեն հատուկ, իր տեսակին հատուկ կերպով ինքը խոսեց, խոսեց ու հետո չմնաց, որպեսզի պատասխանը լսի իր խոսքերի։ Պարոն Հակոբյանը խիստ ջղայնացած է, բայց տիպիկ բնութագրեք։ Պարոն Մանուկյան, ասեք, ձեր թաղերում, ձեր թաղերում, մեր թաղերում այն տղաները, որոնք որ բարձր խոսում, խոսում, խոսում են, հետո գնում են ու չեն սպասում, լսեն իրենց ինչ են ուզում ասել, ինչ են որակավորվում նման մարդիկ եւ առավել եւս նման մարդկանց կողմից ղեկավարվող անձինք։ Տեսեք, եթե ես այդ բառապաշարով մալաչը մեծացել եմ, բնորոշումը կա, պարոն Կուբացյանի շպիտ եկավ, ինքը պարոն Կուբացյան, զգացիք չէ՞ ինչ պիտի ասեի, ինչ պիտի ոնց բնութագրեի, դրա համար ծիծաղելով գնաց պարոն Կուբացյանը։ Չէ, հիմա իմ Եկեք կոռեկտ ասենք, եկեք ասենք թռչուններ։ Չենք ասել իսկական բառը, կասենք թռչուններ։ Թռչունները թռան։ Չվեցին պարգևավճարներով լի մի երկիր։ Որովհետև եթե չէ, օրենքով այդպես է, պարոն Սարգսյան, եթե նիստը վարող չկա, ընդմիջում է տրվում կես ժամով, ընդմիջման ժամանակ հեռարձակում չպետք է լինի։ Այո։ Դե չի լինում, կես ժամ հետո նորից նայում են, եթե տենում են տեղակալ չի գալիս, այդ ժամանակ արդեն տարիքով մեծ ներկա ավագանին վարում է, բայց քանի որ քվորումի հարց կարող է նաև լինի, առհասարակ նիստ չի լինի։ Բա ժողովուրդ ջան։ Այսենց տխուր անտեր վիճակում է Երևան քաղաքը։ Երևան քաղաքը կառավարվում է կամք չունեցող պարլամենտարիզմից անտեղյակ սեփական պաշտոնը, սեփական պաշտոնի պատասխանատվությունը չգիտակցող մարդկանց կողմից։ Պարոն Իսկանդարյան, ինչպե՞ս եք։ Ուրեմն ժողովուրդ ջան, տեսեք ինչ են արել։ Թողե փախել են նիստից ու հիմնավորում են այնպես, որ կես ժամից տարիքով ավագ ընկերը ավագանու թող նիստը վարի։ Դրանից հետո եթե քվորում չապահովվի, ապա նիստը համարվում է տապալված։ Ես երևի սրանցից բացի ուրիշ քաղաքային կամ ընդհանրապես իշխանություն չեմ ճանաչում, որ իրանց նիստը տապալեն։ Թռչունների մի իշխանություն, ուրիշ ձև չասենք։ Թռչունները չվեցին։ Սպասենք։ Դե սպասենք, հիմա տեխնիկական առումով օրենքի տեխնիկական բացթողումներից են օգտվում, ստեղծում են մի վիճակ, որում որ մենք մնանք այս շենքում, այս շենքում որևէ գործընթաց տեղի չունենա, իրանք էլ ներկա չլինեն։ Ժողովրդի ծոցից դուրս եկածները 17,000 սեփական ժողովրդի անտեսում են։ 17,000 հոգի, մի հոգի չէ, երկու հոգի չէ, 10 հոգի չէ, ընդդիմադիր խմբակցությունը չէ, 17,000 երևանցու քաղաքացիական նախաձեռնության վրա քաղաքացիական պայմանագիրը թքած ունի։ Ոչինչ, մյուս ընտրություններին ժողովուրդ ջան, ցույց տվեք ձեր վերաբերմունքը այս ապիկար վախկոտ քաղաքական միավորին։ Գյումրեցիներ ջան, ձեր ցավը տանեմ, սրանց չընտրեք, սրանք չարիք են, սրանք թռնող տղեկ են, սրանք որովե կերպ, ասենք, մեծամասնություն ունեն, չէ, կարան մնան, ներկա գտնվեն, վերջում դեմ քվեարկեն, չանցնի մեր նախագիծ։ Ուղղակի գոնե մնան, քննարկենք, բայց չէ, ոնց կլինի։ Պարոն Ավինյան եկավ, գորգորաց, խոսեց, խոսեց, խոսեց ու լքեց դալիճը։ Ինչ կարիք կա պատասխանը լսի։ Գյումրեցիներ ջան, քվեաթերթիկ համար 4, Կարեն Սիմոնյան, ունեցեք արժանապատիվ տղամարդ քաղաքապետ, ունեցեք պրոֆեսիոնալ այս կյանքում մինչև քաղաքականություն մտնելը ստացված մարդկանց ցուցակ։ Մերժեք բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքի առաջի հաջողությունը կարողանում են ունենալ պատգամավոր դառնալով, չգիտեմ, Նիկոլի կամ ինչ-որ մի անձի այդ պահի աստղ լինելու պատճառով։ Մերժեք քաղաքացիական պայմանագրին Երևանում, Գյումրիում եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում։ Եթե ուզում եք գյումրեցիներ ջան, ունեք թռածների իշխանություն, սենց որ ձեր նախաձեռնությունները անտեսեն, թողեն փախնեն, ընտրեք ՔՊ։ Լավ տերմին, մի հատ նորից ասեք, ինչի իշխանություն։ Թռածների, թռչունների։ Էտա։ Դե տեսեք, եթե կա օրենք, եթե կա պարլամենտարիզմ, եթե 18 թվին ժողովրդի ծոցից դուրս եկածները եկել են իշխանության, եւ այսօր մեզ մեղադրում էին նախկին լինելու մեջ, ինչ որ կապում են մեզ ինչ որ նախագահների հետ, փաստացի այս մարդկանց աշխատակազմի հալալ կեսը հանրապետականների ժամանակվա պաշտոնյաներն են, ու այս մարդիկ, ովքեր որ դուրս են եկել ժողովրդի ծոցից, 17,000 հոգու քաղաքացիական նախաձեռնություն եւ քաղաքական կամք անտեսեցին։ Կարող են, չէ, պարոն Մանուկյան, մնային վերջում դեմ քվեարկեին։ Հարցեր տային, խոսեին, այսինքն եթե իրենք մտածեին, որ մենք սխալ ենք կամ մեր մտքերը, մեր նախագիծը թերի է, այդ դեպքում իրենք կգային, կնստեին, պարոն Թևյանին հարցեր կտային, կփորձեին ցույց տային մեր թույլ կողմերը, բայց քանի որ լավ հասկանում են, որ չունեն այդ հմտությունները, մարդիկ ուղղակի դուրս եկան, գնացին։ Պարոն Հակոբյան, ուրեմն տեսեք ինչն է հետաքրքիր, նաև մեր ժողովուրդ ներկայացրած օրինագծի արդար լինելը փաստում է հետևյալ հանգամանքը։ Եթե մեր չներկայացնենք որտեղից գումարը, որ ստվերը հետ պտի բերեք, չթալանեք, վարորդների աշխատավարձը չգրեք 700,000 ջեբներ են դնեք, կամ գրում են 1600 հատ վարորդ կա, տոսատին թե 1600 վարորդ կա, էլի օրինակի համար։ Այդ փողերը իրանք ջեբը չդնեն կամ ամիսը, հասկանում ես, 320 միլիոն դրամ գրում են թազա ավտոբուսների վրա փող են ծախսում։ Չհաշված սալյարկեն կամ մնացածը, հասկանում եք, այդ երևույթը անընդունելի է։ Եվ այս պարագայում ժողովուրդ ջան, իրանք փախան, որովհետև ստե իրանց երեսներին կճպսնեին այդ սաղ բոլորը, համաձայն եք թե չէ։ Իհարկե, էս են մարդիկ են, որ ավտոբուսների մենք համարներով, անուններով ունենք, որ ավտոբուսի վարորդները, ովքեր հրաժարվել են մասնակցել իրենց ապօրինի այդ հրահանգները կատարել, որպեսզի կոնֆլիկտներ հրահարեն մեր այն քաղաքացիների հանդեպ, ովքեր իրացնում են իրենց սահմանադրական իրավունքը, օրինակ 58 համարի ավտոբուսի վարորդին ծեծել են դրա համար։ Մարդկանց աշխատանքից հեռացրել են։ Հիշում եք այն ժամանակ, որ մարդիկ զուգարան չունենալու համար բոյկոտում էին, գործադուլ արեցին, մարդկանց անմիջապես աշխատանքից հեռացրեցին։ Հավելավճար որ չէին տալի հավելյալ ժամանակի համար աշխատավճար հեռացրեցին։ Իսկ հիմա այս մարդիկ ուզում են ձևացնեն, որ բոյկոտը ձախողվել է։ Բոյկոտը ձախողվել է, դրա համար ապօրինի հրահանգներ են տալի թաղապետարանների Մի րոպե, աշխատողներին։ մի րոպե, մի րոպե։ Այդ նույնիսկ մի ասա, որ ձախողվել է, որովհետև Իրանց թեզն է։ 2.2 միլիարդ դրամ փող բերել տալիս են Երևան ավտոբուսին, որովհետև ժողովուրդ, ձեր բոյկոտը կայացել է, ժողովուրդ, ձեր բոյկոտը կայացել է։ 2.1 միլիարդ դրամ տալիս են իրանք Երևան ավտոբուսին։ Ինչի համար, որովհետև փողը չեն տալիս արդարացի։ Տեսեք, ժողովուրդ, մի հատ էլ ասեմ, մենք չենք ասում, որ պիտի փող չմուծեք։ Մենք ասում ենք, թող այս մարդիկ ստվերը վերացնեն, թալանը վերացնեն, բերեն այդ ամենը անելուց հետո իրատեսականը մեր ասածը, հասկանում եք։ Այ եթե այդ ամենը վերանա, մենք հասկանանք խնդիր կա, մենք էլ ենք այ, մենք էլ ենք գիտակցում, մենք էլ կասենք, որ ժողովուրդ ջան, սենց է վիճակը, հասկանում եք։ Էտա, ժողովուրդ ջան։ Ինչ տեսնում ենք, այն էլ ունենք։ Դրա համար Գյումրիում լինի, Երևանում լինի, ոչ միտեղ հայեր ջան, էլ սրանց կյանքում չընտրեք։ Յուրաքանչյուր մարդ կարող է սխալվել, բայց միանգամից ավել չի կարելի սխալվել։ Արդեն մենք երկու անգամ ենք սխալվել, դրա համար մեր պետությունը կործանման եզրին է։ Այս ապիկարներին չընտրեք։ Հələ մի վայրկյան կներեք, ժողովուրդ։ Այս դատարկ աթոռները, որ տենում եք, այս Ընդդիմությունից բացի որևէ մեկը այստեղ չկա։ Երևանցիներ աթոռ կա, այս աթոռը ավելի թանկարժեք է։ Կներեք, դուք 30 րոպեից որպես տարիքով ավագ վարելու եք նիստը։ Չէ՞։ Այն ասեք, անենք, անում են, նայեք։ Հələ Թուղթը պտտի։ Այդ մեջ Տեսել եք 65-ից ավել քրեական գործ կա կոռուպցիայի Ինչ է։ գործարքների մասով, եթե Այո։ թալան չլիներ, ժողովուրդ Թռչուն։ կա քրեական գործ կա կալանավորված, եւ դրա վրա եթե այս գումարները ներկայացնում են ինչ-որ մեկը թալան, թալան, այո, այդ թանկացումները ինչ է մեծացնում, որ լավ թալան։ Մեծ, մեծ։ Թռչուն քաղաքապետ։ Իշխանություն։ Քաղաքային իշխանություն։ Գյումրիում տեսեք, իրանք ընդդիմադիր են ներկայանում միշտ, խաբում են կոալիցիայի կազմում։ Այս ապացուցը, որ միասին համագործակցում են Երևանում, Գյումրիում մեջ։ Հեսա, եկեք դնենք, որ սիրուն լինի, էլի։ Բան չի։ Ես խնդրում եմ, եկեք չդնենք։ Ձեզ ոնց դիմեմ։ Ուրիշ տեղ դրեք։ Խաչատրյան ուղղակի։ Պարոն Խաչատրյան ջան, դուք ոնց կը, օքեյ, դուք ոնց կը, դուք ՔՊԻ ավականու անդամ եք, չէ՞։ Դե ոչ վիրավորական բան եմ գրել, որ թռչուն քաղաքային իշխանություն։ Ախր մեր խոսքը ուղղված է այս ստեղ նստողներին, է։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Դնեք այն։ Հա, բայց այսինքն ամբողջ այս քաղաքացիական պայմանագիրի խմբակցությունը ձեզ այս վատ դերը ձեզ ա տվել, որ դուք մնաք տանջվեք, հա։ Չէ, դու հորս տարիքի մարդ եք, երբևիցե ինձ թույլ չեմ տա, որովհետև սխալ ձեզ բան ասեմ։ Ես էլ չեմ ասում, ես էլ երբևիցե ձեզ նման բան չեմ ասի։ Բայց ուղղակի տեսեք, հիմա այս հա, ձեզ խնդրել եմ, որ մնաք դահլիճում, որպեսզի անախորժություն չլինի։ Դուք ավականու անդամ եք, թե չէ։ Հա, բա դուք ձեր պաշտոնը։ Հա, կներեք, ես գիտեի ավականու անդամ եմ։ Ձեր պաշտոնը ոնց է։ Հա, հա, այսինքն ուղիղ պարտականություն եք ձեր իրականացնում։ Քանի որ կանխատեսել են, որ եթե մարդ չլինի շենքում, մենք օրինակ այսպես բաներ կգրենք, կդնենք աթոռին, որ իրանք թռչուն մի քաղաքային իշխանություն են, ուզում ենք դնենք այն աթոռին, բայց համապատասխան լիազորություն ունեցող անձը թույլ չտվեց դա անել, դրա համար չենք անի, բայց միտքը չի փոխվում։ Մենք ունենք, կոռեկտ ասենք, թռչուն քաղաքային իշխանություն, պարոն Քոչարյան։ Սիրուն պուճուրիկ թռչունների իշխանություն, այսինքն մենք օրեր եւ շաբաթներ շարունակ հարգարժան, շատ իմ կողմից սիրելի եւ հարգելի պարոն Քոչարյանի հետ փողոցներում լինելով իրական առաջնային մանդատ կրող պաշտոնյաներ, քայլել ենք փողոցներով, իրականացրել ենք ստորագրահավաք, 17,000 երևանցու ստորագրություն հավաքել ենք եւ վստահեցնում եմ ձեզ, որ այդ թիվը սահմանափակվել է 17,000-ի վրա, զուտ այն պատճառով, որովհետեւ 8,200 էր պետք։ Հա, մենք կրկնակին հավաքեցինք, թե չէ պետք լիներ 100,000-ը կհավաքենք, զուտ ժամանակի հարց է։ Եւ այդ բոլոր մարդկանց քաղաքացիական նախաձեռնությունը, քաղաքական կամքը անտեսեցին եւ լքեցին։ Առհասարակ Տիգրան Ավինյանը նոր գործելաոճ է որդեգրել, երբ գիտի օրինակ ինչ որ կարկառուն ընդդիմադիր գործիչներ են խոսելու կամ ինչ որ մի հատ այնպիսի մի նախագիծ եւ թեմա է լինելու, որուն որ ինքը պատասխաններ չունի, թողում է պարոն Փամբուխչյանին եւ լքում է դահլիճը։ Հենց ավարտվում է, վերադառնում է, նստում է, հետո էլ դուրս է գալի այս ամբոնից, այդտեղ կարող եմ, չէ՞, սա որպես ավագանու անդամ իմ լիազորությունների շրջանակներում է։ Գալիս է այս ամբիոնից sense կանգնում է ջղային կարմիր ձեմ որ sense բաներ է անում, այդպես բաներ է անում ու թողում գնում է։ Չի ուզում հետո լսի պատասխանը։ Կրկին եմ ասում, ամենակոռեկտ կերպով որակավորենք այս իշխանություններին թռչունների իշխանություն։ Հենց մի քիչ ցրտում է, մի քիչ քամի է լինում, իրենք թռնում են տաք երկրներ, չեն մնում այստեղ։ Լավ որ ձեզ, սիրելի քաղաքացիներ, կհանդիպենք Երևանի փողոցներում, կներեք մեզ, որ այսօր չկարողացաք լսել մեր քաղաքական ելույթները եւ մեր մտքերը, դա մեր ցանկությունը չէր, դա մեր թռչունների աշխատանքի արդյունքն է։ Լավ եղեք, տեսություն։